Ջողոջան, ինձ արդեն հաջողվել է որոշ ինֆորմացիա հավաքեմ արշակի մասին։ Վերջին մի քանի օրերի ընթացքում Վախթանգի տղեկը դրան լավ պրեսաբաթ են արել։ Ու պատճառն ի՞նչ է։ Վախթանգի ախրանիկներից մեկն է սպանվել, ու Վախթանգը կասկածում է, որ այդ արշակի ձեռի գործն է։ Բայց այդ կռիսը կարողացել է համոզի Վախթանգին, որ ինքը այդ սպանության հետ կապ չունի, ու հիմա իր կողքին է։ Որտեղից քեզ այդ ինֆորմացիան։ Ինձ հաջողվել է ախրանիկներից մեկին վերբովկա անել։ Հիմա այդ տղեն իմ համար է աշխատում։ Այդքան հեշտ հաջողվել է այդ տղուն քեզ նորանես։ Այդ նախկինում իմ աշխատանքն է եղել։ Քո համար նոր առաջադրանք ունեմ, ավու։ Ու այդ իմ համար շատ կարևոր է։ Դու երևի տեղյակ ես, որ Վախթանգի տղեն Տիգրանը մոտ 10 տարի առաջ Մոսկվայում դժբախտ պատահարի զոհադարձել։ Հանասել եմ դրա մասին։ Ավո, Վախթանգը վստահ է, որ այդ դժբախտ պատար չի եղել, այլ սպանություն։ Ու ես էլ եմ արդեն դրան հավատում։ Ու ամենածանրային է իմ համար, ավո, որ ունենք երեք կասկածներ ունի, որ այդ սպանության մեջ իմ մատը խառն է։ Ես ոնց որ հասկացա, դու ուզում ես, որ ես փորձեմ ճշտեմ, թե այդ ժամանակահատվածում ով աշխարգրգռված եղել Տիգրանի սպանությամբ։ Հա, ավո, ես հասկանում եմ, որ 10 տարի անցել, բայց դու պատրաստված մարդ ես, ու ես կարծում եմ, որ օգտակար ինֆորմացիա կգտնես իմ համար։ Ես կփորձեմ, Հովո ջան։ Ավո, ես մի անգամ եմ կրկնում, այդ իմ համար շատ կարևոր է։ Հա, գոռ այդ մասին ասել է ինձ։ Պետք չի պայծառատեսել նել հասկանալու համար, որ այդ Միրոյի ու իր կողմնակիցների ձեռի գործն է։ Դու արդեն վստահ ես, որ Միրոն Հայաստանում է, հա, Հովո, ու քո դեմ աշխատում։ Հա, Հովո, Մարխասը ինքն է անձամբ հետը խոսացել։ Եթե այդ բիձեն ակտիվացել է, ուրեմն դրանից ամեն ինչ սпасել է, Հովո։ Ես էլ գիտեմ, բայց հիմա ես իմ մասին չեմ մտածում, Հովո, այլ ջահելների։ Տղեկը անկործ է, ու չեն պատկերացնում, թե ինչ մարդկանց հետ գործ ունի։ Հավո, փորձի հնարավորին չափ տղեկի հետ լինես։ Ու ինձ տեղյակ պահես, եթե անհրաժեշտ լինի իմ անհապաղ միջամտությունը։ Հովիկ! Ինչ է եղել համար։ Հովիկ, անհայտ է։ Անհայտ է ինչ։ Բժիշկ, ոնց է Անահիտի վիճակը։ Անահիտի վրա ոչ մի ռազմնային և այլ կարգի վերքեր չկան։ Ուղղակի կարծում եմ շոկից գիտակցություն է կորցրել։ Ես հանգստացող ներարկեցի, թող քնի հանգստանա։ Իսկ կնոջս հետ երաստղայի վիճակը ոնց է, բժիշկ։ Նրան ուսի ռազմնային վնասվածք կա և պարտադիր է, որ նա
պատասխանատվությունը ողջան։ Ես չհասցրեցի ոչ մի բան անել։ Ոչ, նի ուժերի չկարացար, մի հատ էլ դու կրակեիր։ Ուզում էի գոր, բայց հետո մտածեցի, որ այդ անասունը կարող է երկրորդ անգամ կրակի։ Դրա համար ես մնացի տեղս, որ փակեմ անայտին։ Դու ամեն ինչ ճիշտ ես արել ապրես։ Չէ, ոչան, ես պիտի… Ասի ամեն ինչ նորմալ է, ու կարևորը ոչ մի լուրջ բան չի պատահել։ Ոչ, հիմա դու կգնաս հիվանդանոց, ու լուրջ բժշկական օգնություն կստանաս։ Դա քննարկման չի ենթարկվում։ Շնորհակալություն, Գրիշ ջան։ Խնդրի չէ։ Ոչի կգածեր հետ։ Լավ։ Շնորհակալություն։ Ես քեզ ուղարկված մեսիջ էր, Հովո։ Ես էլ գիտեմ, Հովո։ Ինձ հետա քրում է ում կողմից։ Նրանից, ով հիմա մտածում է, որ դու իրա համար թիվ մեկ պրոբլեմ ես, Հովո։ Դրանք շատ են, Հովո։ Միրոն, Ջիվանը, այն տղեկը, որ շրջապատում են Միրոյին, Մավրը, ի վերջո։ Հովո, ես նշանի սպանության մեկ էլ Մալխասի պաստարկի շարունակությունն է։ Ու ես համոզված եմ, որ սրա հետևում նույն մարդն է կանգնած։ Հնարավոր է, որ հենց տենց էլ կա գոր, բայց ես առանց հիմքի չեմ կարող ոչ մեկի պրեզիավ կանեմ։ Գորը սխաղան ներվերի վրա։ Իրանք ուզում են ցույց տան, թե ինչ լուրջ են տրամադրված ամեն ինչին։ Բայց իմ կնոջ ներկայությամբ են արել այդ ամենը, ու կարող էր մի հատ քյոր ջուլա գարու կամ ներին երեխեքի մորը։ Ու դու մենակ ասա, թե ում պետք է պատժենք, ու ես քեզ խոսք եմ տալիս, որ մինչև իգուն այդ մարդը սաղ չի մնա։ Դու գործ չունես ես ռազմորդ եկել գոր։ Ո՞ս գործ չունեմ, Հովո։ Ես քո քրոջ տղեն եմ, ու ես ամեն ինչը նաև ինձ ա վերաբերում։ Հենց մենակ նրա համար, որ դու իմ քրոջ տղեն ես, ես քեզ չի վերաբերում։ Դու առանց են այդ տեղից խելքից դուս պրոբլեմներ ունես։ Գնա զբաղվի դրանցով։ Հովո, բայց ես պետք… Վերջ, թեման փակվավ, գնա։ Հիմա ինձ ուշադիր լսի։ Դու ինձ հասկացար, Հովո։ Հիմա գնա։ Yes. Գիտես, Ջիվան, մենք հազար տարի իրար հետ ենք աշխատել, ու ես միշտ զգում եմ ֆալշը, ու ես մեծ հավաք կազմակերպելու գաղափարն էլ ֆալշը, ինչով մարդիկ ուղղակի փորձում են ուրիշի դժբախտության վրա իրան ձեռքերը տաքացնեն։ Չէ, Վախտանգ, ստեղ ֆալշ չկա, ու ես ենթադրում եմ, թե Հովոն ոնց է ներկայացրել քեզ սիտուացիան։ Կոնկրետ դեպքեր կան, որոնք իրենց լուծումներն են պահանջում։ Այս մի քանի օրվա մեջ սպանվել է վզգոն, նշանը, դրանից առաջ էլ մի քանի պատվարժան տղեկ են սպանել։ Ես չեմ խոսում այդ բեսպրիցելի մասին, որ Գևորիկն ու իր տղեկն են անում։
Ես փողոցից եկած պատահական մարդ չեմ, Ջիվան։ Ու ես կյանքը իմ 10 մատից պես գիտեմ։ Ա, ես կարքի պրոբլեմներ միշտ եղել են։ Թող ինձ ներվի, բայց նշանից ու զգոյից զիլ տղերք էին ժամանակին խփել, բայց ես ինչ-որ չեմ հիշում, որ դու հավաք կանչեիր։ Ջիվանը չի հավաք կազմակերպել, Վախթան։ Ջիվանը կոմիտեի նախագահն է, ու եթե կոմիտեի անդամներից որևէ մեկը դիմում է այդ խնդրանքով, ու ասնավանի ունի դրա համար, Ջիվանը պարտավոր է հավաք կազմակերպի։ Ջիվանը նախ պարտավոր է մի հատ ստուգի, թե կոնկրետ ում շահերից է ես բխում, նոր հետո հավաք հրավիրի։ Ջիվանն արդեն ստուգել ու ջոգել է, Վախթանք։ Ու եթե ճիշտն ասեմ, իմ համար անհասկանալի է, թե ինչի է հովոն տենց կպած ուզում, որ հավաքը տեղի չունենա։ Կոնկրետ իրա դեմ թեմա չկա։ Իսկ Միրոն թեմա չի։ Ահա, ես կուրսի եմ ամեն ինչից։ Ու իմ հոտառությունը ինձ ասում է, որ այդ հավաքը առանց Միրոյի ներկայության չի անցնելու։ Իսկ Միրոն հովոյին պարտք ունի տալու, Ջիվան։ Միրոն կոմիտեի անդամ է, ու եթե մարդը ողջ է ու որոշել է մասնակցի հավաքին, հետն էլ հարցեր բարձրացնի, ուրեմն ոչ մեկ չի կարա նրան արգելի հետ բան անել։ Միրոն կեղտոտ շակալ է, որի ձեռքերը թաթախված են անմեղ մարդկանց արյունով։ Մենք ոչ մեկս էլ հրեշտակ չենք, Վախթանք, ու ես չի, որ պիտի այդ մասին քեզ ասեմ։ Հա, մենք հրեշտակներ չենք, բայց ոչ էլ խելագարներ ենք, իսկ Միրոն խելագարը։ Ես հիմա չեմ ուզում խոսել Միրոյի մասին, քանի որ այդ մարդուց բավականին ժամանակը որ տեղեկություն չունեմ։ Վախթանք, մեզ լուրեր են ասել, որ դու Հայաստան ես եկե, որ գտնես տղուտ սպանողին։ Հա, էդ էդպես է, ու ինչ դրանից։ Մարդիկ ասում են, որ դու հովոյին ես կասկածում, մտածում ես, որ հովոն է տղուտ զակազը տվե։ Ու եթե դա տենց է, լրիվ անհասկանալի է, թե ինչ ես հիմա դու հովոյի ջրաղացին ջուր լցնում։ Հովոն իմ ընկերն ու ախպերն է, կոշտ, ու ինձ չի հետաքրքրում, թե մարդիկ ինչ են խոսում մեր մասին։ Ու եթե մեր մեջ նույնիսկ կնչրոտ հարցեր կան, դա ձեզ չի վերաբերում։ Ջիվան, ես ժամանակին շատ հարցերում եմ օգնել քեզ, ու սա չեմ ասում նրա համար, որ երեսով տամ։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու մի անգամ էլ լավ մտածես, մինչև վերջնական որոշում կայացնելդ։ Ջիվան արդեն ամեն ինչ որոշել է, Վախթանք, ու հավաքը իր կորից կայանալու է, ու արդեն խաբար է ուղարկվել մարդկանց, ու սաղել տվել են իրանց համաձայնությունը։ Ես հետ ուզում եմ քեզնից լսեմ, Ջիվան։ Իմ ձեռը բան չկա, Վախթանք, ես ընդամենը կատարում եմ մարդկանց որոշումները։ Դու կարաս ամեն ինչ ստոպ տաս, եթե ուզես։ Չէ, չեմ կարա, չեմ կարա ու չեմ ուզում, Վախթանք։ Թող այդ հավաքը կայանա, ու բոլոր հարցերը թող արտարությամբ լուծվեն։ Ու եթե հովոն արտարա, վախենալու բան չկա։ Էս է իմ խոսքը։ Ես առաջ վստահ էի, որ դու իմ բարեկամն ես, բայց դու ինձ բարեկամի պես չընդունեցիր, ուրեմն ես ուզում եմ քեզ զգուշացնեմ, եթե հովոյի դեմ անարդար քայլ կատարվի, ես էչ լավ չի, որ Վախթանգը որոշել է քիթը խոթի հին գործերի մեջ, Ջիվան։ Ինքն ու հովոն, որ միացան, մեր համար կարող է լուրջ գլխացավանք ստեղծեն։ Ինչ ուզում են անեն, կոշ, դա արդեն էական չի։ Հավաքի ժամանակ մենք ջայլներին կրայնի կդարձնենք, ու եթե հանկարծ հովոն էլ որոշի դեմ դուրս գա մեր որոշմանը, ուրեմն կկործնի ամեն ինչ։ Միրոն մեր փոխարեն ամեն ինչ կանի։ Դու արդեն աշխատում ես տղեկետ, որ մեր օգտին քվեարկեն։ Հա, մեծամասնությունը մեր կողմից է, մենակ դինջն է ձեր բռնել, իբր ես իմ ձենը ձեզ փողով չեմ տա։ Դինջը, դինջը իրա գինն է բարձացնում, դու մի քիչ ավելացրու թիվը, կհամաձայնվի։ Գնանք, գնանք, թոռներս են գալու մեր տուն։
Ջիվան ջան, կներես, պիտի պատասխանեմ, կարող եմ տղերքից մեկն ա։ Այո։ Բարի օր, Գոշտ։ Գորնա։ Հա, Գոր, բարի օր։ Ես ո՞նց ա հիշել ես ինձ։ Հետդ խոսալու կա։ Ու ի՞նչ թեմայով։ Հեռախոսային խոսակցություն չի, կհանդիպենք, կխոսանք, եթե իհարկե դեմ ես։ Չէ, ինչի՞ պիտի դեմ լինեմ։ Տեղն ու ժամը ասա, կտեղավորենք։ Պրոբլեմ չկա, կգամ։ Հա։ Հովոյի քրոշ տղեն, ուզումը հանդիպի հետս։ Էդ հասկացա, չհասկացա, դե դու ինչի համաձայնվեցիր։ Մինչև հավաք Հովոյից ինչքան հեռու մնանք, այնքան լավ։ Ստեղ մի ուրիշ բան կա, Ջիվան։ Կարող ա Հովոն Գորի բերանով ա ուզում էր էդ խոսա։ Խոսա, չխոսա, որոշումն արդեն կայացված ա։ Հա, բայց սենց գոնե կիմանանք, թե Հովոն ինչ քայլեր ա ձեռնարկում մեր դեմ։ Հանդիպումը մեզ չի խանգարի։ Լավ, հանդիպի։ Շնորհակալ եմ այն ամենի համար, ինչ որ դուք արեցիք ինձ համար։ Ես պատկերացնում եմ, թե ինչ դժվար է եղել դա անել։ Երբեք դա չեմ մոռանա։ Ես մեծ ջանքերի շնորհիվ եմ, որ կարողացել եմ քեզ ազատ արձակել։ Բայց դու պիտի հասկանաս, որ այս ժամանակավոր որոշ քո վրայից դեռ հանված չէ բոլոր մեղադրանքները։ Հիմա ամեն ինչ քո ձեռքում է։ Դու ինքդ պիտի շտկես քո բոլոր սխալները։ Նախ Մավրը նորից պիտի հայտնվի բանտում։ Ի դեպ, վատ չէր լինի, որ այդ Ռուդոլֆ Քոչեցյալն է լիներ նրա կողքին։ Դա է միակ պայմանը։ Ես կփորձեմ։ Փորձել պետք չի, ռազմիկ, դու պետք է վստահ լինես։ Ես երաշխավորել եմ քեզ համար։ Եվ եթե այս գործը գլուխ չգա, ռազմիկ, ես ստիպված կլինեմ հրաժարական տալու։ Տիրեր, պետք չէր հանուն ինձ նման զողողության գնալ։ Պետք էր, ռազմիկ, եւ ես դա արել եմ։ Ես իմ մարդկանց չեմ թողնում փորձությունների մեջ, ռազմիկ։ Առավել ևս, որ ես քեզ վստահում եմ։ Շնորհակալ եմ։ Մոռացի, ռազմիկ, այն ինչ որ պատահել է քեզ հետ, եւ կենտրոնացիր աշխատանքների վրա, ինչպես միշտ։ Այո, այո, ինչպես միշտ։ Գիտեք, ինչ եղավ այդ Մայոր Գևորգյանի գործը։ Ինչքանով ես այդ մասկով կիլլերը, որ ներս մտավ պատվալ, մեր մոտ չէր եկել, դրան նպատակը Ասոն էր, որ չկարանա մեզ պատմի, թե ով ա նշանի Զակասչիկը։ Շակալները ամեն ինչ անում են, որ սաղ հետքերը կորցնեն։ Սկզբում իմ դիլերը, հետո նշանի ախրանիկը, այդ սաղ նույն մարդու ձեռագին է, Վարուշ։ Հա, բայց ում։ Իմ համար դրանք սաղել կասկածի տակ են, Վարուշ, երեմը, Կարոն ու բոլոր նրանք, ովքեր այսօր հավաքվել են Միրոյի կողքին։ Ու դու ինչ ես մտածում, որ Միրոն այնքան դուխ կանի, որ նորից դուրս գա ջրի երես։ Ես վստահ եմ դրանում, Վարուշ, Միրոն այն մարդկանցից է, որ չի համակերպվում վիճակի հետ,
որ ինքը պետք է սաղ կյանքը մթության մեջ ապրի։ Էն է ամբիցիոս ու դաժան մարդ է, Վարուշ, ու ամեն ինչ կանի, որ նորից բարձրագույն լիգա վերադառնա։ Իսկ Հովիկը ինչ է մտածում Անահիտի վրա կատարված հարձակման մասին։ Չգիտեմ, Մալխաս, Հովուն գորին սենյակից դուրս է անել, երբ ուզեցել այդ թեմայով խոսա։ Հովուն չի ուզում, որ մենք խառնվենք այդ գործին։ Հովուն ճիշտ է անում, Վարուշ, ու դուք ինչքան հնարավոր է պետք է շարու փորձանքից հեռու լինեք։ Եթե հավաքը կայացավ, ձեզ կհիշացնեն ձեր արած ամեն մարդուկ ու պատասխան կպահանջեն։ Ես արդեն չեմ հասկանում, թե ինչ է կատարում մեր կողքը։ Իսկական կալամուր է դարել։ Չես հասկանում, թե ով, երբ, ինչի համար, սա խառնվել է իրար։ Միշտ տենց է լինում, Վարուշ, սկզբում փոթորիկ է բարձրանում, խառնաշփոթ է սկսում, ու երբ այդ փոթորիկը անհետանում է, ծովի ափին հայտնվում են ամենը, ինչ փոթորիկի ժամանակ դուրս է նետի, ու հետո էլ հավաքվում են լուրջ տղեկ, ու այդ եղածը բաժան-բաժան են անում։ Գոնե քո գործդ կարանայինք շուտ փագեինք, գտնեինք այդ տվարներին, որ դու կարանայիր Հովոյի կողքը լինեիր։ Այդ հիմա ամենակարևոր հարցն է, Վարուշ, սա կողքերը սպատը շարած, ու ոչ մի բան չի լինում։ Եվ որը գիտի ինչ կա, հլը մլիցեքի հետ, ա՞։ Խաբար չունեմ, երևի ինտեղ էլ, եթե ազատված լիներ, կհասցներ իր մասին իմացտար։ Դա Վարուշ Վահրամն ա քրեականից։ Լսում եմ քեզ, Վահրամ, Վահրամն մայորը։ Միկրոֆոնը միացու, թող խոսատենանք ինչ ա ուզում։ Մալխասից ինչ տեղեկություն ունես։ Ոչ մի, իմ հետ կապի մեջ չի մտել։ Լավ, ձևտամ, թե քեզ հավատացի, Վարուշ։ Ես իսկականից աղբորիցս տեղեկություն չունեմ։ Լավ, էդ կարևոր չի։ Շատ ավելի կարևոր է, թե հիմա ես քեզ ինչ կասեմ։ Ուշադրինս լսի ու բարարբրխ փոխանցես Մալխասին բարերես։ Մենք մի հատ շատ դուր զացեմ կա ունենք, որը կհաստատի կամ կհերքի Մալխասի մասնակցությունը այդ սպանությունների մեջ։ Ապացույցները մի քանի ժամից իմ ձեռքում կլինեն։ Ու եթե աղբերդ իրոք էդ բանը չի արել, ավելավա թող գա ու հանձնվի։ Ու եթե մինչև էդ ինքը եկավ հանձնվեց, ես խոսք եմ տալի, որ ամենից շատ հարդ կընթանա։ Իսկ եթե չեկավ, ուրեմն իր համար ամենից շատ բարդ անելու, եթե նույնիսկ ինքը մեղավոր չի համիկի ու թիկնապայի սպանության մեջ։ Դու ինձ հասկացար։ Վարուշ, հասկացար ինձ։ Հա, հասկացա։ Մալխասին ասա, որ ինքը ընդամենը մի ժամ ժամանակ ունի, որ գա ու հանձնվի, Վարուշ։ Վարամ, մի ես չեմ ուզում հավատամ, որ դու ես ապացույցների պատմությունը հորինել ես, որ ինձ հետ բերես։ Ու ես ուզում եմ վստահ լինել, որ ինձ գլխին չես սարքի։ Լսի, Մալխաս, վերջի զախվատի ժամանակ, երբ որ դու ինձանից փախար, ես շատ հանգիստ կարայք ես կրակեի ու վիրավորեի, բայց ես չարեցի այդ բանը։ Իսկ թե ինչի չարեցի, թողում եմ, որ դու ինքդ մտածես այդ մասին։ Մի ժամից քեզ իմ մոտ եմ սպասում, վերջ։ Ոչ մի ապացույց էլ չկա։ Սրանք ուղղակի գլխի տակ ուզում են փափուկ բարձ դնեն, որ դու գնաս ու հանձնվես։ Վարամը շանս ուներ, երբ ես փախնում էի ձերբակալ էր, Վարուշ, բայց ինքը չարեց այդ բանը։ Չի արել, հիմա էլ փոշմանել է, ու ուզում է իր սխալը ուղի։ Ես որ քո փոխարենը լինեի, չէի գնա այնտեղ։ Այստեղ ուրիշ ձև չկա, Վարուշ, ես շատ քիչ, բայց շանս է, որ արդարա։ Ես գնացի հանձնվում։ Մալխաս, եթե գնացիր հանձնվես ու քեզ էլ չարդարացրեցին, ես սպանությունը կջարդեն վրեդ, կտանեն քեզ 15 տարով կփակեն։ Ինչ լինում է, թո լինի, Վարուշ, ստեղ ուրիշ ձև չկա, գնացինք։
ուզում եմ, որ դու տղավարի խոսք տաս, որ Հովոյի կնգա վրա ձեր հրամանով չեն հարձակվել, որ իբր թե Հովոյի աչքը բախացնեմ, հեն կոշտ? Ես քեզ այդ խոսքը տալիս եմ, գո, ու չեմ հասկանում, թե ինչի համար ես դու մտածում, որ մենք Հովոյին ասելու բան ունենք։ Ես դրա պատճառներն ունեմ, կոշտ։ Դուք ուզում եք, որ ամեն գնով այդ հավաքը կազմակերպվի, ոնդեղ մենա Գևորիկի հարցը չի, որ դրված առնելու։ Ձեր նպատակը ուրիշ բան է։ Նշանը հրաժարվեց հավաք կազմակերպելու գաղափարից։ Իրան խփեցին։ Նշանից առաջ էլ Վզգոյին խփեցին։ Դրանից առաջ Համոյին, դրանից էլ առաջ Ջանոյին։ Դրանում էլ ենք մենք մեղավոր։ Չէ, մեղավոր չեք։ Համոյի ու Ջանոյի հաշվով մենք մեր հարցերը կոմիտետի հետ լուծել ենք։ Ու ցանկացած փայս դուք ձեր բաժինը ունեցել եք։ Էդ առաջ էր։ Իսկ հիմա ձեր ընկերը սաղին դավադի տար է, ու մարդիկ ուզում են, որ արդարություն հաստատվի։ Լավ, եթե դուք խնդիրներ ունեիք Գևորիկի հետ, այդ հարցերը իմ վարուժի ու Գևորիկի հետ լուծեիք։ Ինչու էիք Հովոյին խառնում ես պատմությանը։ Իսկ ով Հովոյի անունը տվեց, որ Հովոն այս թեմաներում չկա, ու եթե ինքը ցանկություն չունի, կարա դաժե հավաքին չմասնակցի։ Ճոգում եմ, թե դուք ինչ եք մտածել։ Դուք ուզում եք, որ մի ուդարով սաղ հարցերին լուծում տակ, սաղ լավ թիկեքը ձեր կոմը քաշեք, բայց այդ ձեզ այդքան էլ հեշտ չի տրվելու, ասեմ։ Լփորձեք, ճամփին քարկցեք ու տեսեք, թե ես ձեր գլխին ինչովին եմ բերել։ Դու լուրջ տղա ես, գո, ու քեզ չեն արգում նրա համար, որ Հովոյի բարեկամն ես, բայց հիմա թուրու թվանքի ժամանակը անցել է, ու եթե կոմիտետը որոշում ընդունեց, դու չես կարա չընդարկվես այդ որոշմանը, ու դաժե Հովոն չի կարա չընդարկվի։ Եթե այդ որոշումը անարդար եղավ, հենց տենց է լինելույա, կոշտ։ Ես քեզ հասկացա, գող, բայց հիմա ինձ մի ուրիշ հարց հետաքրքրում, դու հիմա Հովոյի անունից ես խոսում, թե անձամբ քո։ Անձամբ իմ, Հովոն կուրսի չի, որ ես քո հետ հանդիպում եմ։ Հաղորդի Հովոյին, որ իր կնոջ այդ պատահածի համար մենք ոչ մի կապ չունենք, այդ մեր խաղը չի։ Լուսո, մի հատ ճշտի Սոնայի ընկերուհիներից ով այրա հետ ու շուտ ինձ իր համար ասա։ Գոր։ Հա, Ատոմ ջան։ Ատոմ ջան, մենք իրար դվայորդնի աղբերներ ենք տալիս, բայց դու քեզ հեռու ես պարում մեզանից, էդ ճիշտ չի։ Գոր ջան, ես կոդեմ անձամբ ոչ մի բան չունեմ, ուղղակի դու հիմա Հովոյի հետ ես շփվում, ու հետա միակ պատճառը, որ մենք իրար չենք կարող տեսնի։ Ես գիտեմ, թե դու ինչի ես Հովոյի հետ թարսված, դու իրան ես մեղադրում պապայի հետ կատարվածի համար։ Հա, մեղավոր ա, իմ հերը այդ աշխարհի մարդ չէր, սովորական ինժեներ էր, խելոք գլուխը կախ իր համար աշխատում էր, իսկ Հովոն վերցրեց տարավ Մոսկվա, եսիմ ինչ գործի դրեց ու տեր չկանգնեց, դրա համար էլ սպանեցին։ Ատոմ ջան, եթե ուզում ես ճշմարտություն իմանաս, արի ու Հովոյի հետ մի հատ խոսա, պապայի սպանությունից հետո դու դաժե մի անգամ չես եկել, որ իմանաս իրականում ինչ ա եղել, ինչ չի եղել։ Ինձ պետ չէ ոչ մի բան իմանամ, իմ հերը հիմա չկա ու իրան հետ չես բերի, էդ ա իմ համար միակ ճշմարտությունը։ Որոշողը դու ես, Ատոմ ջան, բայց ինչ էլ որ լինի, մենք բարեկամներ, աղբերներ ենք իրար, արունը ջուր չի դառնում, ու եթե ինչ-որ բանի կարիք ունենաս, անպայման ասա։ Ոչ մի բանի կարիք չունեմ, սա լավ ա։ Դե լավ ա։ Բարև ամսաս։